Կողմեք, որ ապօրինի հարստացումը քրեականացվի։ Այո։ Այո։ Ընդհանրապես կախել է պետք ապօրինի հարստացողներին։ Այո, հենա նա եկա, շնորհություն ու գնում, դա ապօրինի շնորհություն է։ Այո։ Այո։ Իհարկե, բնականաբար։ Իհարկե։ Իհարկե կողմեք։ Կոռուպցիայի դեմ պայքարում նախատեսվում է հիմնել ունիվերսալ անկախ մարմին, որոշված կլինի կանխարգելիչ, կրթական ու իրավապահ գործառույթներով։ Ձեր դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ։ Ինչքանով դա ունիվերսալ եւ անկախ կլինի, եթե դա վերաբերում է կառավարությանը։ Լավ մտահղացում է, եթե իրականությունը լինի եւ համապատասխան է ամեն ինչ իրականությանը, բնականա կողմ են։ Միայն դրական։ Ես չեմ հավատում այս բաներին։ Ես համաձայն եմ։ Բնականաբար դա էլ դրական եմ համարում, դրական քայլը ճիշտ է, պետք է կազմակերպել կոռուպցիայի դեմ, այո։ Իհարկե դա։ Իհարկե դեմ կողմ եմ, դեմ չեմ։ Ըստ ձեզ հարկավոր է, որ բոլոր ընկերությունների իրական սեփականատերերի անունները բաց և թափանցիկ լինեն։ Այո։ Այո։ Անպայման։ Իհարկե։ Կարծիք չունեմ դրա մասին։ Իհարկե։ Իհարկե բաց լինեն, թափանցիկ, որ մարդիկ տեսնեն ինչ է կատարվում։ Բացահայտելու կարի չկա, իրենք լավ էլ գիտեն, ովքեր են։ Արդյոք պետք է բացահայտեն նաև օշորային ընկերությունների իրական սեփականատերերը։ Այո։ Միանշանակ։ Անպայման։ Իհարկե։ Հաստատ դա է հիմքը, որում օլիգարխային համակարգը, հարստությունը, հարստահարված հայ ժողովրդի հարստությունը երկրից դուրս է տանում։ Եթե բացահայտեն, եթե հնարավորություն կա բացահայտեն, այո։ Իհարկե։ Ամեն ինչ հաճելի է, որ թափանցիկ լինի։ Ձեզ արդեն վաղուց բացված է, ինձ թվում է։ Այս բոլոր կառուցակարգերը պատրաստվում է ներդնել ՀՀ կառավարությունը։ Հավատում եք գործադրին, թե ոչ։ Ուզում եմ հավատամ։ Ոչ։ Ոչ։ Հավատում եմ։ Էդիկ ծծաղալի է, էդիկ չէ որ հավատալի չի, ծծաղալի է։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն։ Կառավարության ընդհանրապես հավատք չկա։